Երրորդ հանձնարարական այսօրվա վերաբերվում է, չգիտեմ, ապրող ապրելավոճ ասենք, թե հասարակական կարգապահության մասին ասենք, կարծում եմ կարևոր պրոբլեմի մասին ենք խոսում, հասարակությունից ստացվող արձագանքները կապված 18 տարին չլրացած անձանց ծխախոտ և ալկոհոլային խմիչքներ վաճառելու հետ։ Մեր կողմից իրականացված ուսումնասիրությունները բավականին մտահոգիչ են։ Խնդրի նկատմամբ վերահսկողությունը իրականացնող մարմինը գործող օրենսդրությամբ տեղական ինքնակառավարման մարմիններն են, որոնք լիազորված են կիրառելու վարչական տուժեր 18 տարին չլրացած անձանց ծխախոտ և ալկոհոլային խմիչքներ վաճառելու դեպքում։ Առաջարկում ենք տեղական ինքնակառավարման մարմիններին պատշաճ հսկողություն իրականացնել խնդրի նկատմամբ։ Այս առումով անհրաժեշտ է նաև ուշադրություն դարձնել տարբեր սրճարաններին, ակումբներին և զվարճանքի այլ վայրերին։ Կարևորագույն խնդիրը, ճիշտն ասած, մենք մեր սպորտի նախարարին ասել ենք, որպեսզի մասսայական առողջ ապրելավոճը քարոզենք, հələ չենք նկատում և սպասում ենք ձեզանից, շատ կարևոր խնդիր է։ Ես ճիշտ ասած չգիտեմ, մենք ունենք ակումբներում գիշերային սահմանափակում տարիքային, թե չէ։ Պետք ամացնել, կա սահմանափակում, բայց ինչքանով է դա կիրառվում։ Այս դաշտը տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարներին խնդրվում է մաքսիմալ ուշադրություն դարձնել։